Քաղաքացիներ, մենք շարունակում ենք քարոզարշավը, որովհետև մեր առաջնորդը տոնական պանրային զամբյուղը ունի արդեն շատ բարձր վարկանիշ։ Իդեպ ասեմ, մեր հետևից գալիս են գիտեք ով, մանդարին կլպող ու բաժանող նույն ինքը քաղաքացու որոշում կուսակցությունը։ Իդեպ ասեմ, ամենակրեատիվ, ամենաերիտասարդ ժողովուրդն են։ Մենակ դրանց մտքով կանցներ, ընտրեին սեզոնի ամենաէժան միրգը իրենց խորհրդանիշ 4 կիլոն 1000 դրամ։ Համոզված եմ, որ իրենք պարտադիր պետքա լինեն մեր ազգային ժողովում, որովհետև տենց լուծումներ չի կարող օրինի ոչ մեկ։ Ամսի 9-ին բոլորս մանդարինները լցնում ենք ջեբերս ու գնում ենք ընտրության։ Բոլորս ընտրում ենք մանդարին, մանդարին։ Էվալ